31 տարեկանում Խաչատուր Վարոսյանը միջնորդի միջոցով ծանոթացավ 32-ամյա Վարդուշ Հակոբյանի հետ և ծանոթությունից 3 օր անց նրանք միասին տեղափոխվեցին Խաչատուրի հայրական տուն, Արագածոտնի մարզի Արագածոտն գյուղ։ Եղավ 15-ի հետ նշանված ենք, դժվար ուղիների իր հետ ենք անցնում։ 2013 թվականին ծնվեց Խաչատուրի և Վարդուշի երրորդ երեխան, Ալեն Հակոբյանը։ Ծննդաբերությունից հետո ծնողներին հայտնեցին Ալենի առողջական խնդիրների մասին և հենց նույն օրը երեխային ուղեգրեցին Երևան վիրահատության։ Ալենը հիմա նորից վերադրության կարիք ունի, բայց հնարավորություն չունեմ տրանսպորտ ընդհանուր համար։ Ծնողները աչքաթող են արել թե իրենց, թե իրենց երկու երեխաների, 12-ամյա Արմինեի և 13-ամյա Ֆերդինանդի առողջական խնդիրները, ուշադրության կենտրոնում պահելով միայն Ալենինը։ Ոչ մի բան չի եղել, ինչ եղել, աղջիկ են, չար են իմ երեխեքը, դուք գիտեք, իրանք խնդիր ունեն։ Անորոշությունից դուրս գալու ելքեր գտնելու համար այսօր երկրի թիվ 1 տոկ շոուի տաղավար են եկել Խաչիկն ու Վարդուշը։ Արմատացած հայացքներ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Պապաս ռակով հիվանցավ, ամրիշ կանանասուն ունեինք, եկա 4-5 հատկով ունեինք, 50-60 հատ ոշխար ունեինք, սաղ, ծախինք, սաղ բուժման գնաց, քիմիա, հազարյատ հարցեր, գալիս էր, 15 օր մնում էր տունը, նորից մի ամիս նորից հիվանդանաց, մի կուրսերը, 170,000, 200,000 մենք տալիս են քիմիա, տենց մի տարվա մեջ 2 միլիոնից ավել մենք ծախսինք։ Այսինքն են բոլոր կուտակումները ու… Ինչ ունենք սաղ ծախսինք այդ հիվանդության վրա, սաղ թաղում էր, սաղ հորկ ուրա արել։ Ու այդպես էլ չկարողացաք պաստորեն փրկել, զուր էին այդ ծախսերը։ Դուք ընտանիք եք որոշում կազմել 31 տարեկանում, ինչով էր պայմանավորված, մինչև դա… Սպասում էիք, չէր ստացվում… Չէր ստացվելը ոնն է, ես չէի ուզում նշանվեի, փոքր աղբյուրս նշանին, 22 տարեկան էր փոքր աղբյուրս նշանին, բայց ես չէի ուզում նշանվեի, տենում էի ես շուտ զգող բան ունեի, որ զգում էր երգիրը առաջ հետա, դեպի Իշկան հետ մը հետ են գնում Հայաստան հետ, տենց չէի ուզում նշանվեի, դե հերոսում հերս, հերսան վաղ կար, գնացել են գյուղ, աներոշ գյուղը, ճրապի համ թոր եմ, համ պեսա եմ, հերս տեսել էր այդ աղջկան, ազում եմ էտ տղուս ուզեմ։ Հատակը բիտոն է, խալին ես է, չունեն, գաջս քանդվել է խոնավությունից, միակ գույկը ես հերստացույցն է, քար եմ շարե, որ քամի չկա, ապակիները ճարտած է, պդի փոխեմ, լույսը պոկվել է, ես էր միասնում, պահարան չունեն, երեխաների գրքերը ստեղ եմ դնում, լուսամուտ չկա ստեղ, պոց հելավոն է խպած, սա մեր հյուրասենյակն է, լույս չունեն վարելու, խոնավությունից լույս տրակում է, ինչ որ պետք է այստեղ եմ դնում, չունեն, որ ոչ մի բան, նույնպես պատերը քանդած, պատուհանները քանդած, շուշրեկը պտի ապակիները պտի փոխեմ բոլորը, ձմեռային, ամառային, շորերը բոլորն այստեղ եմ դնում, գազն է, չի աշխատում, ցենք մեզ բալոն չկա, էլի 20 կիլանոց որ միացնեմ, փող չեմ ունենում, վառարան եմ վառում, այստեղ տնում եմ իմ ամանեղեններս, ասպես կատում է, ասպես էլ այստեղ էլ նույն վիճակի քանդած է։ Ինչ եք այդ վիճակում, ձեր ամուսինը և դուք բոլորով ինչ եք կարող աշխատել, ջանիկս։ Ես ի վիճակի չեմ, ես այդ երեխային եմ պայում։ Այո, իսկ ձեր ամուսինը։ Ամուսինն էլ սեզոյեն այն աշխատանք է չունի, էղնում է, որ էղնում է, էտում է, աշխատում բերում է։ Ինչով եք զբաղվում, պարոն Խաչատուր։ Ես քարանք եմ, սեզոնային, ոսկի 4-ամիս, 5-ամիս, օր 3,000, 4,000, նայաց օր, էլի, ես տարի մի քիչ լավ, էլի, փառք ասել, էլի, ալուր, կարտոշկա հասնում եմ, էլի, ծերին-ծերին։ Այսինքն, եթե չկա սեզոն, դուք այդ 3,000-ները պիտի կուտակած լինեք, իսկ մենք հասկանում ենք 3,000 դրամ օրական մանավանդ առողջական խնդիրներ ունեցող երեխա ունենալով, ինչի մասին է խոսքը։
Միակ աշխատանքը դա է, ասած ժամը։ Դա ուրիշ գործ չունեմ, էտա, մենակարանքն եմ, ուրիշ գործ չկա։ Որտե՞ս տարածաշրջանում չկա աշխատանք, թե դուք պարզապես չեք գտնում։ Չէ, գործ չկա, այնտեղ խոսքի այգիներ կան, օրը 5000 տալիս են, բայց ինձ ձեր չի տալիս։ Ինչու՞։ 5000-ը ավելի շատ չէ, քան 3000-ը։ Պրոստ ընդ էդի գործ է, բայց ես էդ էլ չգիտեմ։ Երեխաներից 3-ից 1-ն ունի առողջական խնդիրներ։ Խոսքը վերաբերում է 5-ամյա Ալենին, իսկ առողջական խնդիրները նրա մոտ սկսվել են ծննդյան օրվանից իսկ։ Ինչպես է դա եղել, հղիությունը ինչպես է ընթացել, արդյոք որևէ գանգատ չեք ունեցել այդ ընթացքում։ Ես Ալենին չեմ, գանգատ չեմ ունեցել, ստուգվել եմ, նորմալ է եղել, ասենք ինձ ոչ մի բան։ Որ գնացի հիվանդանոց տարան, ունեցա Ալենին, խնդիր չեն էլ ասել ինձ, որ խնդիր ունի, որտեղ նորը ասացվեն, իրանք չասեցին ինձ։ Ինչ խնդիր էր եւ ինչու ընդամենը 1 օր անց երեխայի ծնվելուց ստիպված եղան բժիշկները վիրահատելու նրան։ Երեխայի խնդիրը ատրեզիա էր, հետանսկը փակ էր։ Երեխային տեղափոխեցին Երևան վիրահատելու։ Տարել են այդտեղ, նոր ասել են ինքը ատրեզիա ունի։ Երեխայի հետանսկը փակ է։ Իսկ ինչով էր պայմանավորված առողջական նման խնդրով երեխայի ծնվելը, եթե հղիության ամբողջ ընթացքում որևէ գանգատ չեք ունեցել եւ հետազոտությունները ոչինչ ցույց չեն տվել, չէ՞, ոնց հասկանում եմ։ Գրիպ եմ տարել։ Բայց իրենք պատճառաբանեցին, որ գրիպի հետևանքն է, ես եմ գրիպ հաս։ Դա դուք եք ենթադրում, թե բժիշկներն հաստատեցին, որ գրիպի հետևանքով է երեխան։ Ես եմ ասում։ Իսկ բժիշկներն ասել են ինչի հետևանքով է դա եղել։ Չէ, մեն շատ մասը այդպես երեխաներ եղնում են։ Լավ, եթե իրականում դա է, քանի վիրահատություն է արդեն։ Երրորդ։ Եվ պատրաստվում եք չորրորդին։ Հա, միացում դետան երեխային հետ, աղիկը միացնեն հետասկին։ Որն է պատճառը, պարոն Խաչատուր, որ չի իրագործվում չորրորդը։ Հիմա փողի պատճառով։ Ինչ նկատի ունեք գումարի պատճառով։ Մինչև 7 տարեկան երեխաների բուրս սպասարկումը անվճար է։ Անվճար է։ Բայց այդալ գալն է սնունդը, ամեն ինչը կանանեմ, նոր կնգած տանեմ երեխայիդ։ Դուք ունեք արդեն փորձառություն 3 վիրահատության։ Մոտապես ինչքան գումար եք դուք ծախսում այդ ընթացքում։ 250-ից 300,000 հետո։ Մի ամիս սպարկում է։ Ուրեմն հայրնել, մայրնել ընդհանուր առմամբ ունեն նյարդային համակարգի հետ կապված խնդիրներ։ Երկու մեծ երեխաները նույնպես ունեն, մենք հաճախակի բազմիցս դիմել ենք, որ տանեն ուղեգրով, որ անվճար ստուգվեն երեխաները, հատկապես տատիկի կենտանության օրոք հրաժարվել են։ Երրորդ երեխայը ծնվել է 2 դիագնոզով՝ Դաունի ախտանիշով, ինչպես նաև հետանցքի ատրեզիայով։ Վիրահատություն կատարել են կոլոստոմիային արևորվայդի պատի հատում, դրանից հետո նորից կանչել են վիրահատության, դեղ թոքի խնդիր է ունեցել, սուշուսուր շնճառական հիվանդությունների խնդիր, եղավ 2-3 տարի, անտատ հետաձգվում է, դե իրանց պայմաններն է լնենց է, որ մենք ժամանակը գալիս է, գնում դիմում եմ, թե Վարդուշ ճան, երեխային տանելու ժամանակն է, ասում է, դե տրանսպորտի գումար տաժը չունեմ, էլ այտենց խնդիրներով ցկցկվել հասել է արդեն երեխան 5 տարեկան է։ Երեխաները դպրոց հաճախում են։ Իհարկե տղան հաճախակի դասերի կեսից փախչում է, միշտ չի նստում, շատ ինքը ներվային, ագրեսիվ երեխա է, ինքը չի կարա երկար ժամանակ սեղ նույն դիշկով նստի, դե մեր տան կողքը խանութ կա, ինքը որ խանութ է լա գալիս, հետ դառնալուց քրոջեց, իրանք այդ ընթացքում պիտի վիճեն, պիտի կրվեն, ոնց որ իրանց մեջ այդ ագրեսիան շատ է, էլի, թե ներարտային համակարգի հետ կապված խնդիր է, որը նույնպես պետք է հետազոտվի։ Պաստորեն, 3 երեխաներն էլ ունեն խնդիրներ եւ միայն Ալենի հետանցքի խնդրով չէ պայմանավորված խնդիրների այս գույտը։ Այո, Զարուհի։ Ես ուզում եմ հասկանամ, ասենք տվյալ գյուղում քանի ընտանիք կա, որ ունի առանձնահատկությունով երեխա, հա, բացի այս ընտանիքից, այսինքն ուզում եմ հասկանամ տվյալ մարզում, տվյալ գյուղում սոցաշխատողը ինչով է զբաղված, այսինքն այնքան զբաղված է, այնքան քանակի երեխաներ ունի իր հսկողության տակ, որ կոնկրետ այս երեխայով չի կարողանում զբաղվի։ Սա
արդեն իրոք սոցաշխատողի շատ լուրջ խնդիր է ու գիտեք բոլորս կարող են գնալ ասել վայ բարև ձեզ, գիտեք դուք ունեք Դաունի համախտանիշով երեխա, ստեսություն ձեզ։ Դաունի համախտանիշով երեխա, որը ունի հետանցքի խնդիր եւ երկու երեխա, ովքեր ունեն նյարդային խնդիրներ, որ ինքը պետք է լինի պետական հսկողության տակ, այսինքն ինքը գրանցված է, հա, սոցաշխատողները լավ տեղյակ են այս ընտանիքի մասին, այսինքն այս դեպքում պետք է սոցաշխատողը ինքը մոտենա եւ ելք գտնի տվյալ ընտանիքի հետ, ինչ է նշանակում չկա ճանապարհածախ։ Իսկ ամբողջ խնդիրը հենց դրանում է, որ չեմ կարծում այնքան շատ ընտանիքներ կան այդ գողում, որոնք ունեն առանձնահատկությունով երեխա, որ ունի խնամքի կարիք։ Մենք հասկանում ենք, չէ՞, վաղուց արդեն, որ սոցիալական ինստիտուտը այդ առումով խորը լիթուրգիական քնի մեջ է եւ ոնց հասկանում ենք դրան արտնացնելը մեծ խնդիր է, այնպես որ մենք խոսենք մինչև նա քնից կարտնանա եւ գուցե մի օր կլսի այն ամենը, խոսքը սոցիալական ինստիտուտին եւ սոցիալական աշխատողներին է վերաբերում։ Դա իրանց դուրը թագի, որ իրանք հասկանան, որ ախր բայց սոցիալական ցեն նաեւ դբրոցի դասատուները, դբրոցի տնորենը, չէ՞, բոլորով դա պետք է ինչ որ ուղղորդվելու կետ լինի, չէ՞, այդ կետից սկսի, իսկ դա պետք անի սոցաշխատող, ինքը պետք է աիցելա այդ ընտանիք, ինքը պետք է գնա տվյալ դբրոց, տվյալ հասարակություն, որտեղ աշխատում են երեխաները, ու ուղղություն տա, ոնց աշխատեն այդ ընտանիք հետ, ոնց աշխատեն այդ երեխաների հետ։ Սոցիալական աշխատողի աշխատանքը պիտի վերահսկի մտահոգ վերադասը, մտահոգ վերադասին պիտի հսկի ավելի մտահոգ վերադասը, բայց եթե մենք իշխանության տեսքով ունեցել ենք հակապետական եւ հակաժողովրդական իշխանություն, ուրեմն այս վիճակում այս մարդիկ որ հայտնվել են, դա սոցաշխատող է, ինքը շարքային սոցաշխատող, ինքը չի ուզում նեղություն կրի, ավելի եկեք բարեկամներ, եկեք այնուամենայնիվ շարունակենք Տիկին Արմենուհուն լսել, որովհետեւ ամեն դեպքում հակառակ կողմից մի քիչ այլ էր նկարագիրը, երբ որ լսում էինք պարզաբանումները։ Ես իրա կեսուրին եմ ասել, թե մի կիսուրը մահացած, ես չգիտեմ կիսուրն իրան ոնց երեխեքին ենք ուղարկե հրաժարվել է, մի գուցե ինքը հարցին չի էլ ասել, ուղղակի կեսուրը գիտես ոնց որ ուզենար ամեն ինչը թաքցներ, դե մեծ կիներ, իրանք մեծեր ընդհանրապես չեն ուզեմ, մանավանդ գյուղական պայմաններում, ես արդեն ստեղ 30 տարի կաշխատեմ, գիտեմ էլի, իրանք չեն ուզում, որ ինչ որ մեկի խնդիրը, մանավանդ այդ տիպի հիվանդությունները դուրս է իմանան։ Երկու երեխային էլ զգուշացրինք, թե տատիկն էր բերում պատվաստման, ասում էր, դուք ունեք խնդիրներ, դաժե բժշկու ունելի, դուք գնացեք ստուգման։ Տատիկի հետ առանձին նույնիսկ նորից այդ մեզի վիրավորելուց հետո նորից այն ժամանակ առանձին մանկաբույժ ունենք, դե մեր ամբուլատորյան կենտրոնը ուջանում ենք, էլի մենք մեր տնորեն են տեղանցնում։ Առանձին կանչեց նորից իր մոտ խոսած, ասեց, որ դուք վաղը, դենց էլ ասեց, վաղը մյուս օր կմահանակ կգնաք, այդ երեխեքը մեղք են, էլ ինաս մեղքը մի վերցրեք ձեր վրա, թող գնան հետազոտվեն։ Նորից չհամաձայնվան։ Ոչ մի բան չի եղել, ինչ եղել, աղշկուժ են, չար են իմ երեխեքը, դուք գիտեք, իրանք խնդիր ունեն։ Պայում եմ տակտիրով, որ Չիշիկչյանի չմրսի, հիվանդանա իր այս մասերը, այս մասերը լրիվ դուրս է տալիս։ Իրան օրական ես փոխում եմ մակուր-մակուր եւ խնամում եմ իրա վերքը, մշակում եմ, նվաստնում եմ, իրան ասենք դավատի ձեռք եմ քսում իրա այս վերքերի վրա, ասենք այս չորացածները վերքեր դրել, չորանում դուրս է գալիս, ասենք բան եղնում, նեղվում եմ, հերսերիցս էլ չեմ կարում պահեմ, ասենք բանը, որ չի թողում այդ վերքերը, ցավում է, զարգում եմ իրան, էլ չեմ կռնում բանենում, ես էլ հետ եմ ինքը լացում է, ես էլ հետն եմ լացում։ Նոր-նոր է սկսել խոսալը ինքը, վիրահատություններից ինչ բրսել է, ասենք ինքը ոչ է քայլում էր, նստած էր, անսպասելի, առանց որևէ մի բանի, ինքը իրան լավ քելած, ձեռքս բռնած ման էի տալում, ասենք քելած, ձեռքս պատական թողեց, ինքը գնաց, ես գիտեմ, թե չի կողքս կանգնած էլի, ասում եմ ալեն խելոք, նայում եմ բոլոր սալն չկա, վայս երեխեն գնա, չտեսա ինքը իրան քայլելով գնաց, ուրախությունը իմս չէր, ասեց, դի գոնյակ քայլես, կխոսա, աստված մեծ է։
դու ասացիր, որ դու ներվերից զարգում ես, այսինքն խփում ես երեխան, մի լացի, դա այնքան դժվար է, մենք բոլորս գիտենք, մանավանդ որ շատ ենք առնչվում, հա, մեր մասնագիտության բերումով այդ խնդրի հետ դա շատ դժվար է չխփելը, որովհետև նաև դու ոչ մի պայմաններ չունես նորմալ բարեկեցիկ ապրելու, հա, եթե դու ունենայիր օգնող, եթե դու ունենայիր ինչ-որ խնամող երեխային, դու մենակ չիներ, թե չէ, եւ ի վերջո այն երկուսը հիմա անտեսված են, ավելի որտեվ դու ես երեխային ավելի ստիպված ես ավելի ուշադրություն դարձնելու, չէ, քեզ ես հիանում եմ քեզանով, քեզ ուշ, եւ ես չեմ կասկածում, որ քեզ շատ լավ կօգնեն ստեղ։ Որ մաման տանը չի լինում, լվացքը ես եմ անում, հավաքում եմ, հարթուկում եմ, Ֆիդուլիկին օգնում եմ ամենջում, դասերին օգնում եմ տանը հավաքել, ինքը որ տանը չի լինում, սաղ իմ հոգսը, իր հոգսը ընկնում է իմ վրա։ Ես երազում եմ մատնահարդար դառնալ, որովհետև լավ մասնագիտություն է։ Մամուս ճոտերը առել էր, այստեղ ինքս հետ կեկոպան սարկ է հավաբուն, նետը քարը բերին թափին կեսը, բերին հայատի դեմը թափին, ես կարի բեր հավերը բուն սարկ է։ Մամուս գործի էր, ինքը ճոտերը միան մարդ եկավ, չգիտեմ հավեր ծախում ինքը, բերես ասեց կայնա մետուր, ասեց բալիկ ջան ճուճեք ուզում, ինչ կան պապս փողը տալ է, քիչ-քիչ բուլկո փող, քիչ-քիչ փողը մավկը ճուտիկ եմ ճուտեմ առը, շիֆրներ են գավ կրշից, քարերը հավկի, քիչ-քիչ էս տղեն էլ երկու տակ եմ առը, 35 հատ հավ ունենք մենք, կեշս շները տարան, մնացին ես կեսը, թազ առազները։ Ես էստեղ ուզում եմ խոսել, ասենք այս պահին խոսեմ մեր կազմակերպության մասին ու համագործակցությանը պետական մարմինների հետ, կոնկրետ ցոցապ նախարարության հետ, ասեմ բավականին մեծ արդյունքներ ունենք արդեն, փառք Աստծո, այսինքն որևէ առաջընթաց մենք մեզ վրա տեսնում ենք, այսինքն այն ժամանակ, երբ որ ինչ-որ պատնեշ կար մեր առաջ, որ մենք մեր գործունեությունը անում ենք պայքարելով, հիմա ավելի անում ենք պարզ ու ակնհայտ, ինչի համար եմ ուզում սա ասեմ, եթե կոնկրետ տվյալ մարտերի սոցաշխատողները փորձեն կապ հաստատել որոշակի հասարակական կազմակերպությունների հետ կամ ներկայիս սոցնախարարության հետ, ես կարծում եմ մենք շատ ավելի մեծ արդյունքներ կունենանք, քան ամեն մեկը կանգնած տեղից բարձրաձայնի, որևիցե գործ չանի։ Իրականում Զարի շատ կարևոր հարցի մասին եք խոսում, մենք բոլորս պիտի միանանք, եթե մենք ուզում ենք ունենալ առողջ ծերունդ եւ փորձենք օգնության ձեռք մեկնել մարդկանց, ովքեր դրա կարիքը իրականում ունեն ու ինչ որ տեղ լուրը նստած նույնիսկ չգիտեն թե ինչպես կամ ուր դիմել, այդպիսի հենց ընտանիք էր նաեւ այսօր այստեղ, իդեմս Խաչատուրի եւ Վարդուշի, եկեք միանանք եւ համագործակցենք, ու խոսքը վերաբերում է բոլորին, կազմակերպություններին, կառույցներին, պետությանը եւ պարզապես անհատներին։ Այսօրվա համար այսքանը, մենք կսպասենք նաեւ ձեր արձագանքներին, եթե կան օգնություններ, մենք խոսք ենք տալիս, որ դրանք կհասցեն հասարակ տիրոջը։ Այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։